Հակակոռուպցիոն կոմիտեն հրապարակել է նոր ձայնագրություն, որտեղ Կալուգացու թիմակիցները, ովքեր ընտրակաշառք են բաժանում, խոսում են այն մասին, որ քֆուր են դրել ՔՊ ընտրողների վրա։ Հիշում եք, երեկ Կալուգացին էլ ասում էր՝ ուզում եք քֆուր տամ։ Փաստորեն իրենք մենակ քֆուրի լեզուն են հասկանում, երևի իրենց հետ մենակ քֆուրով են խոսել, եւ իրենք էլ Հայաստանի քաղաքացիների հետ պատրաստվում են քֆուրով խոսել, պատրաստվում են կաշառել, պատրաստվում են ահաբեկել ու պատրաստվում են Հայաստանում վերականգնել կաշառապետությունը եւ քֆուրապետությունը։ Դուք ձեր ծոծորակը տեսնելու եք, բայց կաշառապետության եւ քֆուրապետության վերադարձ չեք տեսնելու։ Դուք էլ չեք դառնալու այդ քֆուրապետության գլխավոր քֆուրչին։ Դուք հայտնվելու եք ձեր արժանի տեղերում, պադվալներում եւ ճաղերի ետևում, բոլորդ, բոլոր հանցագործները, ծոծորակներդ կտեսնեք, բայց քֆուրապետության վերադարձ չեք տեսնի։ Գնացեք իրար հետ ինչքան ուզում եք, խոսեք ձեր, ուրեմն, հոգեկերտվածքին համարժեք քֆուրներով, բայց Հայաստանի քաղաքացիների հետ չեք կարող այդպես խոսել, չեք կարող։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։